Բացահայտիր եվրոպական կրթական արժեքները։ Այս կարգախոսով արդեն մի քանի տարի շարունակ «Կրթություն եւ կարիերա» ցուցահանդեսում դիմորդներին եւ այցելուներին է ներկայանում Հայաստանի Եվրոպական համալսարանը։ Հայաստանի Եվրոպական համալսարանը միջազգային բուհ է, որը հիմնադրվել է Հայաստանի Հանրապետության կառավարության եւ Ավստրիայի, Իտալիայի, Ֆրանսիայի, Գերմանիայի եւ մի շարք այլ եվրոպական երկրների միջև կնքված համաձայնագրերի հիման վրա։ Իր միջազգային համագործակցության շնորհիվ Եվրոպական համալսարանը կարողացել ստեղծել այնպիսի միջազգային գործընկերության ցանց, որի միջոցով մենք կարողանում ենք հայաստանյան բարձրագույն կրթության շուկայում առաջարկել մի շարք կրթական նորարարություններ։ Հայաստանի Եվրոպական համալսարանը միջազգայինորեն հավատարմագրված բուհ է, որը նախորդ տարի, հաղթահարելով ինստիտուցիոնալ հավատարմագրման համար նախատեսված բոլոր չափանիշները, կարողացավ ստանալ գերմանական Ազին գործակալության կողմից միջազգային հավատարմագրում։ Մեր կրթական կարևորագույն նորարարություններից մեկն է մեկամյա պրոֆեսիոնալ դիպլոմի կրթական ծրագիրը, որը թույլ է տալիս մեր ուսանողներին առկա ուսուցման համար երրորդ կուրսում եւ հեռակա ուսուցման համար չորրորդ կուրսում ուսումնառությանը զուգահեռ անցնել օնլայն դասընթաց մեր եվրոպացի գործընկեր բուհերի հետ համատեղ, որի արդյունքում, բացի մեր կողմից շնորհված միջազգայինորեն հավատարմագրված դիպլոմից, ստանում են նաև մեկամյա կրթության մասին դիպլոմ եվրոպական գործընկեր բուհի կողմից։ Եվրոպական համալսարանը իր առաքելության համաձայն պատրաստում է ժամանակակից գիտելիքների, հմտությունների եւ կարողությունների տիրապետող մասնագետներ, որոնք իրենց մասնագիտությունը տիրապետում են անգլերենով, ինչը թույլ է տալիս նրանց հաջողությամբ իրացնել սեփական կարողությունները ոչ միայն հայաստանյան աշխատաշուկայում, այլ նաև ամբողջ աշխարհում։ Հպարտությամբ ուզում եմ ասել, որ նախորդ տարի Հայաստանի Եվրոպական համալսարանը The Times Education միջազգային բուհերի վարկանշավորման մեջ զբաղեցրել է 1001 պլյուս հորիզոնականը, որտեղ հիմնականում հաշվի են առնվել բուհի կառավարման համակարգը, կրթության որակը, հավասարությունը, վստահությունը եւ այլ չափանիշներ։ Տվյալ տարվա համար դեռևս տեղեկատվությունը ներբեռնում է համակարգ եւ վստահ ենք, որ այս տարի կգրանցենք ավելի բարձր ցուցանիշներ։ Հայաստանի Եվրոպական համալսարանում ուսուցումը իրականացվում է ինչպես հայերեն, այնպես էլ անգլերեն։ Հայերեն սովորող խմբերում նույնպես ուսանողները առաջին կուրսից սկսած հնարավորություն ունեն իրենց մասնագիտական որոշակի դասընթացներ ուսումնասիրել անգլերենում։ Մեզ մոտ սովորում են ինչպես հայաստանցի ուսանողներ, այնպես էլ միջազգային ուսանողներ, որոնք հնարավորություն ունեն իրենց մասնագիտական գիտելիքները, կարողությունները եւ հմտությունները իրացնել նաև այլ երկրների շուկաներում։ Հայաստանի Եվրոպական համալսարանը կազմակերպում է նախապատրաստական դասընթացներ, որի նպատակն է նախապատրաստել հայաստանյան հանրակրթական հաստատությունների ավարտական դասարանի աշակերտներին ընդունելության քննություններին։ Որոնք են բաժնի առավելությունները։ Առանց միասնական եւ ներբուհական քննությունների նախապատրաստական դասընթացների ամփոփման հիմքով Հայաստանի Եվրոպական համալսարանի ուսանող դառնալու հնարավորություն։ Դասընթացները վարում են համալսարանի փորձառու դասախոսները բոլոր մասնագիտությունների համար ժամը 3:30-ից յուրաքանչյուր առարկան շաբաթական 5 ժամ։ Նախորդ տարիների փորձը ցույց է տվել, որ նախապատրաստական դասընթացների ուսանողների շուրջ 97%-ը հաջողությամբ ընդունվել է բուհ։ Հայաստանի Եվրոպական համալսարանն իրականացնում է նաև մասնագիտական կողմնորոշման և խորհրդատվության հանդիպումներ, քննարկումներ, սեմինարներ, վարպետաց դասեր հայաստանյան բոլոր ավագ դպրոցների և քոլեջների ավարտական դասարանների սովորողների համար, ինչը հնարավորություն է տալիս նրանց կողմնորոշվելու մասնագիտության ընտրության հարցում։ Ցուցահանդեսում Հայաստանի Եվրոպական համալսարանը ներկայացել է յուրահատուկ, գեղեցիկ և բովանդակապես հարուստ տաղավարով, հետաքրքիր կազմակերպչական մոտեցումներով։ Այս ամենի արդյունքում բազմաթիվ այցելուների կողմից բուհի տաղավարն արժանացավ հաճելի արձագանքների և ապագա դիմորդների կողմից մեծ հետաքրքրության։ I created two type of the software, the mobile application. First side, it's a student side, and the another, it's for admin side. The student side, they can see like what the admin push, like the grades, the news, all that datas, and the admin and the teachers who can push that datas. And also I want to do future updates for a mobile application, like every student in European University can get discounts from stores, online stores, and also flight tickets and hotels. Hi, my name is Aram Usikyan. I'm come from Ukraine to study in European University. Currently, it's my first time, first year in a European University. It's a big exciting change in my life. So far, I really like studying here. The environment is very supportive. I have already met new people with good people. I like them. The university offers a lot of opportunities for me, not academically but also socially. They are interesting, includes events, workshops, helps me grow up, becoming more independent and confident every day. What motivates me the most is the chance to build a better future to myself, is to make my family proud of me. And university have every day it's very special day. We every day studying a lot of new things. Lectures is good. And I'm harder focused on my studying because I want to be a good IT programmer. It will help me to something to do in the future of my life. Ողջունում եմ բոլորին, ես Իրինա Կարուկյանն եմ, հոգեբանության ֆակուլտետի ուսանողուհի։ Մի փոքր ներկայացնեմ Եվրոպական համալսարանի հենց բուհի առավելությունների մասին։ Առաջնային այն, որ մենք սովորում ենք երկդիպլոմ ծրագրով, ունենք ամերիկյան հավատարմագրում, պետական հավատարմագրում և Եվրոպայի հավատարմագրում։ Նշեմ նաև, որ ամեն մասնագիտություն ստանում է այն երկրի համապատասխան դիպլոմ, որի հետ ունի համագործակցություն։ Օրինակ, հոգեբանություն մասնագիտությունը համագործակցում է Իսպանիայի համալսարանի հետ։ Ներկայացնեմ նաև, որ մենք ունենք շատ workshop-եր, summer school-եր, տարբեր արտերկրյա ծրագրեր, mobility-ներ, որոնցից մեկին ես վերջերս ներկա եմ եղել 6 Էմիրատներում։ Անցել ենք շատ դասապատրաստումներ, շատ կոնֆերանսներ։ Այնտեղ մենք կարողացանք ձեռք բերել շատ նոր ընկերներ, օտարերկրյա ուսանողների հետ ծանոթացում ունեցանք, դե ինչ արի եվրոպական, եվրոպականը սեր է։ Ուզում եմ ներկայացնել ֆակուլտետի մեր գործունեությունը, ինչպես նաև ընդհանուր համալսարանում կատարվող բոլոր իրադարձությունները։ Նախ և առաջ մեր համալսարանը մեծ շեշտ է դնում անգլերեն լեզվի ուսուցման համար, և կարևոր է նաև նշել, որ լեզվաբանության ֆակուլտետում մենք անցնում ենք բազմաթիվ լեզուներ, ինչպիսիք են օրինակ ֆրանսերենը, գերմաներենը, իտալերենը։ Մեր համալսարանում դասավանդումները իրականացվում են ժամանակակից հրատարակչության գրքերով, և այդ տվյալ կազմակերպություններն են հանդիսանում Pearson-ը, Cambridge-ը և Oxford-ը։ Համալսարանը նաև համագործակցում է մի շարք եվրոպական երկրների հետ, ինչպես նաև այստեղ իրականացվում են Pearson-ի և Anglia Examination-ի լեզվի մակարդակի ստուգումները։ Եվ համալսարանում բազմիցս գործում են mobility ծրագրեր, այսինքն ուսանողներին տանում են տարբեր երկրներ, այնտեղ որոշակի workshop-երի և դասընթացների մասնակցելու։ Համալսարանում կյանքը բավականին ակտիվ է անցնում, այստեղ մենք ունենք բազմաթիվ օտարերկրացի ընկերներ, նրանք եկել են այլ երկրներից մեզ հետ իրենց փորձը կիսելու, ինչպես նաև մենք միասին անցնում ենք դասընթացներ, փոխանակում ենք մշակույթը միմյանց հետ և իհարկե զարգացնում ենք մեր լեզվի իմացությունը։ Առաջնորդվելով Հայաստանում կրթությունը գրավիչ և մրցունակ դարձնելու ընդգծված առաջնահերթությամբ, համալսարանի համար գերակա է արտաքին կապերի խորացումը և գործընկերային ցանցի ընդլայնումը։ Որպես միջազգային բուհ, Հայաստանի Եվրոպական համալսարանը միջազգային առաջատար փորձի և տեղական կրթակարգի լավագույն ավանդույթների մեկտեղմամբ որդեգրել է ուսուցման արդի կառուցակարգ և տարիներ շարունակ փայլուն իրագործում է այն։ Հայաստանի Եվրոպական համալսարան։